Շաբաթօրը հոկտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ այցելել էր Շիրակի մարզ։ Նա շրջել էր համայնքներում, ծանոթացել կատարվող աշխատանքներին, հանդիպել բնակիչների հետ, նաև առիթը բաց թողնելով հեծանիվ վարել Գյումրիում։ Հոկտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Գյումրիում նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նիստ էր հրավիրել, որին մասնակցում էին Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը, պատգամավորներ Արուսյակ Մանապազյանը, Դավիթ Արուշանյանը, Գյումրու Քանու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար Քնարիկ Հարությունյանը եւ այլ կուսակցականներ։ Դեռ տարի սկզբից մամուլում տարբեր տեղեկություններ են շրջանառվում, որ Նիկոլ Փաշինյանը մտադիր է Շիրակի մարզպետին պաշտոնան կանել։ Արմնուրի հետ զրույցում Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը, անդրադառնալով շրջանառվող այս տեղեկություններին, նշում է, թե իրեն հայտնի չէ, որ մտադիր են պաշտոնան կանել։ Ավելին, մարզպետը պնդում է, թե այդ խոսակցությունները անձնական շահեր ունեցող մարդիկ են տարածում։ Նրա խոսքով հոկտեմբերի 19-ին Գյումրիում կայացած կուսակցական նիստում աշխատանքային հարցեր են միայն քննարկվել։ Չնայած մարզպետի այս պնդմանը մի բան հստակ է. Վերջին շրջանում Շիրակի մարզը, մասնավորապես Գյումրին, իշխանությունների ուշադրության կենտրոնում է, թե վարչապետը, թե նրա տիկինը հաճախ են Գյումրի այցելում, եւ ըստ մամուլի այդ այցերը քաղաքական տարբեր փակ հանդիպումներով եւ քննարկումներով են ուղեկցվում։